Քննարկում ենք հարց համար 13-ը՝ գույքի նվիրատվությունն ընդունելու եւ ամրացնելու մասին հարցը, զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյան։ Համեցեք, պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում գույքի նվիրատվությունը ընդունելու եւ ամրացնելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով առաջարկվում է ընդունել Կոտայքի մարզի Գառնի համայնքի սեփականություն հանդիսացող Կոտայքի մարզ համայնք Գառնի գյուղ Գառնի հողամաս հասցեում գտնվող 0.11 հեկտար մակերեսով հողամասի նվիրատվությունը Հայաստանի Հանրապետությանը։ Դատախազության Կոտայքի մարզի դատախազը գրությամբ դիմել էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտե, տեղեկացնելով, որ դատախազության կողմից իրականացված ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ Կոտայքի մարզի Գառնի համայնքի վարչական սահմաններում գտնվող հողամասի նկատմամբ գրանցվել է համայնքի, ապա քաղաքացու սեփականության իրավունք։ Համայնքի ղեկավարին հասցեագրված միջնորդագրի քննարկման արդյունքում գույքի նկատմամբ վերականգնվել է համայնքի սեփականության իրավունքը։ Հիմք ընդունելով համայնքի ավագանու որոշումը եւ դատախազության Կոտայքի մարզի դատախազի գրությունը, առաջարկվում է ընդունել գույքի նվիրատվությունը Հայաստանի Հանրապետությանը եւ գույքն ամրացնել շրջակա միջավայրի նախարարությանը հետագա ապօրինի օտարումը կամ այլ խախտումները բացառելու նպատակով։ Միաժամանակ, պարոն վարչապետ, նշեմ, որ նմանատեսակ որոշում կա չզեկուցվող հարցերի ցանկում եւ այնտեղ 1.92 հեկտար ընդհանուր մակերեսով հողամասը նույնպես ամրացվում է Պաշտպանության նախարարության կարիքների համար, Պաշտպանության նախարարությանը, որը գտնվում է հետեւյալ հասցեով, դա Արարատի մարզ, համայնք Մասիս, գյուղ Սայաթնովա, Մասիս Ռանչպար խճուղի 5 հասցեում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան։ Տիկին Վարդապետյան, կպարզաբանեք, թե դատախազությունը ինչ գործառույթների շրջանակում է կատարել այս գործը եւ որոշ մանրամասներ։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ։ Կարճ ներկայացնեմ նախապատմությունը, ինչու շրջակա միջավայրի նախարարությանը պետք է ամրացվի գույքը։ Գույքը գտնվում է Գառնի համայնքում, Բազալտե երգեհոն, հանրությանն առավել հայտնի Քարերի սիմֆոնիա բնության հուշարձանի տարածքում 0.1 հեկտար մակերեսով հողամաս է։ Պետական համայնքային շահերի պաշտպանության լիազորության շրջանակում Կոտայքի մարզի դատախազության կողմից կատարվել է ուսումնասիրություն եւ ներկայացվել է միջնորդագիր, եւ արդյունքում Գառնի համայնքի սեփականության իրավունքն է վերականգնվել իմ կողմից նշված տարածքի նկատմամբ, որը բնության հուշարձանի տարածքում է գտնվում եւ ըստ էության հանդիսանում է բնության հատուկ պահպանվող տարածք։ Հենց այս հանգամանքը հիմք ընդունելով, ինչպես նաև հողային օրենսգրքի 60 հոդվածում առկա կարգավորումը, մենք առաջարկել ենք եւ այսօր կառավարության նիստով ըստ էության կհաստատվի, որ անհրաժեշտ է նշված հողատարածքը ոչ թե տարածքային կառավարման նախարարության կամ համայնքի ենթակայության ներքո թողնել, այլ փոխանցել շրջակա միջավայրի նախարարությանը, ինչպես նշեցի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ սա բնության հատուկ պահպանվող տարածք է։ Ինչպես նշվեց, պարոն վարչապետ, մեկ գույք եւս այսօր կառավարության որոշման չզեկուցվող հարցերի մեջ էր ներառված նիստի եւ արդեն ըստ էության քվեարկվեց ու ընդունվեց։ Խոսքը ԴՕՍԱФ համահայկական հայրենասիրական հասարակական կազմակերպության գույքերից մեկին է վերաբերում։ Այստեղ էլ կարճ նախապատմություն կա, էլի չչարաշահելով ժամանակը նշեմ, որ 2025 թվականի ապրիլի 27-ի դրությամբ դատախազությունը դիմել էր Պետական գույքի կառավարման կոմիտեին եւ տեղեկացրել, որ նույն թվականի ապրիլի 25-ին այս հասարակական կազմակերպության կենտրոնական խորհուրդը որոշել էր 11 անշարժ գույք վերադարձնել Հայաստանի Հանրապետությանը։ Հիշեցնեմ, որ քրեական վարույթի շրջանակներում է այս հանգամանքը վերհանվել, որը քննվում է քննչական կոմիտեում, վարույթը դեռևս ընթացքի մեջ է եւ այս գույքերով չի, որ սահմանափակվում է մեր կողմից եւ քննչական կոմիտեի կողմից վիճարկվող, ներողություն, գույքերի ցանկը, բայց այսօր այս որոշմամբ ամրացվում է Հայաստանի Հանրապետությանը Արարատի մարզի Մասիս համայնքի Սայաթ Նովա գյուղում գտնվող հողամասը։ Հաշվի առնելով, որ հողամասը հատուկ նշանակության է եւ անհրաժեշտ է այն օգտագործել պաշտպանության նախարարության կարիքների համար, ուստի առաջարկվել է 1.92 հեկտար մակերեսով հողամասն ամրացնել պաշտպանական գերատեսչությանը։ Հաջորդիվ ենթադրում եմ ոչ առաջիկա հինգշաբթին, այլ հաջորդը, մենք եւս 7 գույք կներկայացնենք կառավարությանը հաստատման, էլի ԴՕՍԱФ-ի գույքերն են, որպեսզի վերադարձվեն Հայաստանի Հանրապետությանը եւ ամրացվեն տարբեր գերատեսչություններին։ Տիկին Վարդապետյան, կներեք, հիմա այս գույքերը, այսինքն ոչ օրինական ձևով սեփականաշնորհված են եղել, թե վարձակալության տրված են եղել, այսինքն ինչ ա եղել, հիմա Քարերի սիմֆոնիայի մի հատվածը սեփականաշնորհվել է կոնկրետ անձի, հա եղել է իր սեփականությունը եւ դատախազությունը պետական շահերի պաշտպանության գործառույթի շրջանակներում, այսինքն արձանագրել է, ուսումնասիրել է եւ դատական կարգով է, թե այսինքն դատախազական ներգործության արդյունքում է վերադարձվել։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Այո, ինչ որ նշեցիք քայլերի հաջորդականությունը։ Այսինքն ներողություն եմ խնդրում։ Քարերի սիմֆոնիայի մի հատված սեփականաշնորհված է եղել կոնկրետ անձի, ֆիզիկական անձի։ Այո, պարոն վարչապետ, եւ այստեղ մենք վիճարկել ենք դատախազական ներգործության շրջանակներում ուսումնասիրության արդյունքում պարզել ենք, որ իրականում 60 հոդվածի սահմանափակման ներքո գտնվող հողը անցել է մասնավոր սեփականության եւ միջնորդագրով դիմել ենք համայնքի Եվ արձանագրելով, որ դա ապօրինի է, չէր կարող սեփականաշնորհվել, որովհետեւ հողային օրենսգրքի 60 հոդվածի հող է, եւ այդ կետից փաստորեն վերադարձնում ենք արդեն, վերադարձնում չենք վերադարձնում համայնքին, վերադարձնում ենք շրջակա միջավայրի նախարարության։ Այո, պարոն վարչապետ, ինչու ենք այստեղ մի փոքր ավելի կարճ ճանապարհով գնացել, որովհետև համայնքի ավագանին որոշում է կայացրել։ Մենք ստիպված չենք եղել դատական կարգով բողոքարկելու նաև համայնքի ավագանու որոշումը կամ դատական կարգով պահանջելու, որպեսզի համայնքի ավագանու անգործությունը այս պարագայում փաստվի։ Դրա համար մենք ըստ էության դատական ակտ չունենք։ Նմանատիպ իրավիճակներ մի քանի դեպքերով էլի ենք ունեցել, եթե թույլ կտաք կարճ կներկայացնեմ, երբ դատախազական ներգործության արդյունքում արդեն մեր գործընկերների հետ համակցված աշխատանքի եւ հետեւողական աշխատանքի արդյունքում մենք կարողացել ենք ապօրինի տիրապետությունից հետ վերցնել գույքը եւ ամրացնել պետությանը։ Օրինակ Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ի հետ մենք հիմա Սևանի ավազանում, հատկապես զրո նիշից ցածր գտնվող գույքերով նմանատիպ միջնորդագրեր ենք հասցեագրել եւ արդեն ազգային պարկ ՊՈԱԿ-ից ստանում ենք պատասխաններ, որ այո, վարձակալության պայմանագրերը կամ դադարեցվել են, կամ դադարեցման վերաբերյալ կողմերը ծանուցվել են եւ մենք եռամսյա ժամկետից հետո արդեն հաջորդիվ գործողություններ կանենք գույքի սեփականությունը պետության անվամբ գրանցելու ուղղությամբ։ Այստեղ մի փոքր ճանապարհը կարճ է, որովհետեւ մեր գործընկերները այս փուլում արդեն համագործակցում են եւ աջակցում են։ Եթե այս համագործակցության հնարավորությունը չկա իրավական հիմքերի բացակայության պատճառով, մենք գնում ենք դատարան եւ դատական կարգով ենք վիճարկում ու հետ ենք բերում այս 60 հոդվածի հողերը։